Կամ նաեւ շատերը պնդում են, որ սա նույն սեպտեմբերի 27-ի սցենարն է, այս սցենարով է այս իշխանությունը գնում եւ ամեն ինչ կավարտվի երկրորդ կապիտուլացիոն փաստաթուղթը ստորագրելով, այսինքն Սյունիքը հանձնելով։ Դուք նման միտումներ տեսնում եք, եթե իրավիճակը այսպես վերլուծում եք։ Գիտեք, աշխարհում երկու երկիր չի կամ երեք, ոչ Հայաստանն է միակը, ոչ Ադրբեջանը, ոչ էլ Թուրքիան։ Եթե լինեին այդ երեք երկրները, այո, ես չեմ բացառում, որ հենց կլիներ սեպտեմբերի 27-ի սցենարը, բայց այսօր շատ ու շատ երկրների մեղմ ասած ձեռնտու չի, որ Սյունիքը հայտնվի թուրք-ադրբեջանական օկուպացիայի ներքո։ Ես դա բացառում եմ, բայց այն, որ Ադրբեջանը այսօր, ինչպես ավելի պարզ ասեմ ժողովրդին հասկանալի, ինքը ավելորդ ոգևորության մեջ է, նոյեմբերի 9-ից հետո հայտնվել է մի վիճակում, երբ որ ասում է ես ինչ ուզեմ կանեմ, մենք ունենք մի վիճակ, երբ որ Թուրքիայի ղեկավարը իրեն պահում է կոպիտ ասած խուլիգանի նման, որը հաշվի չի նստում որևէ արժեքի, հեղինակության կամ ընդունված նորմերի հետ, այո, մենք ունենք այս իրավիճակը, որ գործ ունենք երկու նենք և ցինիկ թշնամիների հետ, և ամենավատը գործ ունենք մի իշխանության հետ Հայաստանում, որը վախկոտ է։ Ես դա ասում եմ, ինքը ինչ ասեց երկու շաբաթ առաջ, երբ որ բացատրում էր, թե ինչու 20 թվականի դեկտեմբերին նահանջեցին Սյունիքի դիրքերից, ասեց, բա որ չնահանջեինք, բա որ նոր պատերազմ լիներ։ Այդ մեր թշնամիները լավ ֆիքսում են բա որը։ Հիմա ասում են, մի հարցակվենք, մի նոր հարցակում գործենք, որ ասի, բա որ այս չլինի, գնանք զիջումների։ Իսկ այսօր, երբ որ ասում են, մենք այս չենք անի, այն չենք անի, այն չենք անի, դա պետք է անել ոչ թե հերթական ողբերգությունից հետո, այլ պետք է լինել հստակ, կանխատեսելի մեր բոլոր գործընկերների և նույնիսկ հակառակորդների հետ, այսինքն Հայաստանը իր դիրքորոշումը, իր կեցվածքը պետք է այնպես այնքան հստակ ասի, այնքան ոչ փոփոխական, որ որևէ խնդիր չլինի։ Երիների զոհերի իրավունքների խմբի հետ կապված ձեզ որևէ բան հայտնի է, և առհասարակ ինչ են անում երիների հայրենիք վերադարձնելու հետ։ Եթե նկատի ունեք երեք տեղ, հա, դա ուղղակի նոր ողբերգություն է, ոչինչ հայտնի չէ, միայն այն, ինչ որ կա պաշտոնական աղբյուրներ, մենք, չգիտեմ, մեր խմբակցությունը այս երեկվանից սկսած անդադար աշխատանքների մեջ է, հանդիպումներ և օտարերկրյա դիվանագիտական կորպուսի ղեկավարության հետ անգամ, և տարբեր քաղաքական ուժերի հետ կոնսուլտացիաներ, և փորձում ենք հասկանալ, ինչ կարող ենք անել մեր ընկերներից, խմբակցության անդամներից, ոմանք այս պահին գտնվում են Սյունիքում, փորձում ենք հասկանալ, ինչ կարելի անել, այդ եթե ասենք 12-ից կամ 13-ից ավելի գերի կա, որովհետև ասում ենք 24-ի հետ կապը կտրվել է, հասկանանք ինչպես կարող ենք նրանց արագ վերադարձնել Հայաստան։ Հա, դե պարզ է, ինչի նպատակով կարող է, գիտեք, չեմ կարծում, որ Ադրբեջանը այնքան, Ադրբեջանը ասալով նկատի ունեմ Թուրքիա, որովհետև սեպտեմբերի 27-ից հետո իրականում թելադրողը ոչ թե Բաքուն է, այլ Անկարան, այս ամբողջովին դա թուրքական ձեռագիր է, ինչ որ մենք տեսնում ենք, ինչ որ մենք վկայում, դա Թուրքիան է, իրականում մենք պետք է դա ընդունենք, որովհետև նույն ձեռագիրն է, ինչ որ մենք տեսանք Իրաքում, ինչ որ Սիրիայում, ինչ որ Կիպրոսում, ինչ որ միջերկրական ծովում Հունաստանի հետ տեղ ունեն, այսինքն խուլիգանի պահվածք, գործողություն, որից հետո աշխարհը հաշվի կնստի արդեն գործադրված ուժի հետ, բայց Թուրքիան չի հասկանում, որ հենց այս Սյունիքում բախվում են կամ բազմաթիվ երկրների շահերի կիզակետն է, սկսած Չինաստան, Հնդկաստանից, վերջացրած Իրան, Ռուսաստանով։ Ուղղակի ես ձեզ ասեմ պարզ, եթե չլիներ Իրանի արագարձագանքը, Ռուսաստանի արագարձագանքը,
ապա մեր մենք կբախվենք շատ ավելի դաժան տխուր իրականության հետ։ Ադրբեջան ուղակի հոգեբանական Թուրքիան, Ադրբեջանը փորձում են հոգեբանական ճնշում գործադրել մեր թույլ իշխանությունների վրա, փորձելով հասնել համաձայնագրով այն, ինչը իրենք ուզում են, իսկ իրենք ոչ թե ճանապարհ են ուզում, իրենք ուղակի տարածք են ուզում, տարածք, որը կանցնի իրենց ամբողջական վերահսկողության ներքո, որից հետո Սյունիքը ամբողջովին կկտրվի Հայաստանի մյուս հատվածներից։ Այսինքն շատերը մեր հայրենակիցներից միջանցքի մասին խոսք է գնում, մտածում են դա Արաքսիափով ճանապարհն է, որը Նախիջևանը կապում է Հորադիզի հետ։ Իրականում Ադրբեջանի հիմնական ուշք ու միտքը դա Սիսիանի տարածքով երկու հատվածները իրար կապելն է, որը Սյունիքը երկու կես կանի, Հայաստանը երկու կես կանի, և ընդ որում ուզում են, որ այդ ամբողջ ճանապարհը լինի իրենց ամբողջական վերահսկողության ներքո, այսինքն իրենք պետք է թույլ տան, ինչպես Շորնուխում, ինչպես ճակատենում այսօր այս թույլիկ իշխանությունների մեղքով արձանագրված փաստի հետ, մենք գործ ունենք այս իրականության հետ, այսինքն Ադրբեջանն ու Թուրքիան դա են ուզում, ինչը չի բխում ոչ մեր շահերից, ոչ մեր ժողովրդի շահից, ոչ մեր պետության շահից, ոչ էլ Իրանի եւ Ռուսաստանի շահից։ Երիների հարցին վերադառնալով, այն որ մենք այս պահին չունենք հստակ տեղեկություն, թե քանիսն են դերևարված, վերջո քանիսն են զոհված, սա նորմալ է, այսինքն պատերազմական գործողություններ ժամանակ, սա տրամաբանական է։ Գիտեք, ոչ, նորմալ չէ, իհարկե աննորմալության հետ մենք գործ ունենք, որովհետև ես կրկնեմ, որ սեպտեմբերի 27-ից հետո մենք գործ ունենք անմարդկային պատերազմի հետ, այս պատերազմը մարդկային որևէ դեմք չունի, և սկսած նրանից, երբ որ պատերազմի հենց առաջին օրերին մեր զինվորականները բախվեցին մի նոր իրողության հետ, երբ որ գործ ունենք մի հակառակորդի հետ, որը չի հարգում ոչ իր զոհերին, ոչ հակառակորդի զոհերին։ Այսինքն մեղավորը միայն հակառակորդն է, թե կանիբավոր մեկ պիտի անի։ Չէ, գիտեք, այս դեպքում, երբ որ մի կողմը ինքը հանցագործ է և անգամ պատերազմական օրենքներից այն կողմ է գնում, դա այլ խնդիր է, բայց մեր խնդիրը կոնկրետ երեկվա դեպքով, ասեմ, դա անընդունելի է և ցանկացած վարչախմբի իշխանության ամոթն է, երբ որ թույլ է տալիս, որ ոչ այնքան մեծաթիվ ուժերով շարժվող թշնամուն գերի են հանձնվում զինվորներ կամ… Ես նախապես պիտի խոցվեին։ Չէ, իհարկե պետք է կանխվեին, և ինքը, հիշում եք այս վարչախմբի պարագլուխը, նոյեմբերի 9-ից, 20 թվականի նոյեմբերի 9-ից ասում է ժողովուրդ, ինձ կես տարի ժամանակ տվեք, ես ես պիտի անեմ, այն պիտի անեմ, նոյեմբերի 9-ից անցել է արդեն տարուց ավելի, ինչու նորմալ ինժեներական առումով կահավորված չէր մեր դիրքերը, ինչու այնպիսի զինանոց կամ չգիտեմ տեխնիկական անձնակազմություն էին, որ կարողանային կանխարգել էին նաև այդպիսի հարցակումները, դա այնքան պարզ է, այսինքն իրենք թերացել են նաև այդ հարցում, և այս անգամ եթե իրեն հարցնես, ինչու ես դու թերացել այդ հարցերում, եթե ինքը նորից դրա փոխարեն սկսի խոսել Բադեն-Բադենից և Մանումենտի առանձնատներից, ապա դա արդեն այս խեղկատակությունը կհասնի, որովհետև հիմա գոնե ինքը պատասխանատու է, այն ժամանակ էլ էր պատասխանատու, հիմա առավել ևս 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո ստեղծված իրավիճակ։ Չտրակելու հրամանը։ Դե ես դա եմ ասում, չէ, ես ոչ ես, ոչ որևէ մեկը չի կարող հաստատել, դա գաղտնի ինֆորմացիա, ես ինչ իմանամ, կամ որևէ մեկը… Չէ, որ տղաները գերեվարում… Չէ, տեսեք, հիմա դա ասում եմ, այդ տեսանյութերը և այլն, ընդհանրապես, եթե նույնիսկ այդ տեսանյութերը չլինեն, եթե մենք գործ ունենք փաստի հետ, մի փաստի, որ բեռնատար մեքենաներով դեպի մեր դիրքեր շարժվող ուժերի մենք հանձնվում ենք գերի, դա արդեն իսկ բազմաթիվ հարցեր առաջացնող խնդիր է, բազմաթիվ, ոնց գերի հանձնվել է, այդքան հեշտ չի, զինված մարդը,
ոնց կարող է գերի հանձնել այդ դեպքերում գերիները գերի լինում է երբ որ ծանր վիրավոր են լինում երբ որ ընկնում են շրջափակման մեջ երկար մարտերից հետո հյուսվում են չգիտեմ բայց կանգնած դիրքում կանգնած զինվորը գերի ընկնի դա այս վարչախմբի անմիջական պատասխանատվությունը ես այդ տղերքին չեմ մեղադրում որովհետև մենք չգիտենք իրենք ինչ հրամաններ ունեն այս կամ այն դեպքերում եւ ես ուզում եմ բարձրաձայնել նաեւ մի խնդրի մասին երկար ժամանակ չեմ ասել մենք տեղեկություններ ունենք ծնողները դիմում են մեզ որ այս պահին ունենք զինվորներ որոնց նկատմամբ քրեական գործեր են հարուցվել որովհետև կրակել են իրենց դեպի իրենց եկող թշնամուտը այսպիսի տեղ է ես չէ դիմեք որպես լրագրող վարչախմբին է կան այդպիսի քրեական գործ դիմեք հատուկ քնչական կամ ռազմական ոստիկանությունը որովհետև ծնողներից ես այդպիսի ահազանգեր եմ ստանում բայց քանի որ դա փակ գաղտնի ինֆորմացիա դա ճշտելը շատ դժվար է բայց որ ստանում եմ ես այդքան տեղեկություն դա հենց այնպես չի կարող լինել դա խնդիր է թշնամու վրա կրակող զինվորի նկատմամբ քրեական գործ է հարուցվում հրամանը խախտելու կամ չկատարելու մենք գործ ունենք այս իրողությունների հետ եւ ամփոփելով ասեմ Էլի ելքը այս վիճակից դուրս գալու եւ հիմնական պատճառը որ մենք միչեվ հիմա պատերազմի ու պարտությունների մեջ ենք դա այս թիվ 1 պատասխանատուն է որը այնքան համարձակություն չունեցավ նոյեմբերի 9-ից հետո հրաժարական տալ այսօր էլ այդ համարձակությունը չունի որտեւ նա առաջնորդվում է ոչ թե պետության շահով ոչ թե ազգի շահով ժողովրդի շահով այլ միայն իր անձնական անվտանգությունից ելնելով որոշումներ է կայացնում, այսինքն մտածում է այսպես, եթե ես հրաժարական տամ, բայց ինձ հետ ինչ է լինելու։ Այս խնդիրը, այս ամեն ինչը պատճառ է դառնում, որ մենք թույլ լինենք, մենք անթադ ենթարկվենք ճնշումների, ցավով եմ ասում, բայց քանի ինքը նստած է այդ աթոռին, Ադրբեջանը, Թուրքիան շարունակելու են նույն ճնշումները, նույն խնդիրը վերջին հաշվով նրանք հատկապես Թուրքիան ունեն շատ մեծ լրտեսական ցանց ուսումնասիրում են եւ հոգեբանությունը ժողովրդի հասկանում է որ ամեն մի այսպիսի հարցակումից հետո դատարկվում է հայեւ Հայաստանը եւ Սյունիքը որովհետեւ շատ մարդիկ արդեն ասում են այս իրավիճակում երբ որ անդադար նման գործողություններ են տեղի ունենում միագերքը ասենք ընտանիքին վերցնեն ու հեռանալ։ Էս էլ է խնդիր, չէ՞, դատարկվող Սյունիք եւ այս վարչախումբը ընդհանրապես խոսում են, մենք էս ենք անելու, էս է հինգամյա ծրագիր, նոր բանակ, չգիտեմ, պրոֆեսիոնալ բանակ, երբ որ այսօր խնդիրներ կան լուծվելու, որոնք իրենք չեն լուծում։